Հարգելի քաղաքացիներ, մենք շարունակում ենք Կենտրոնական ընտրական հանձնաժողովից ուղիղ հեռարձակումները, ինչպես արդեն հայտարարել ենք, 20:00-ին քվեարկությունը ավարտվել է և տեղամասերում սկսվել է ամփոփման նիստը։ Այժմ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովակիմյանը կամփոփի քվեարկության մասնակիցների թիվը։ Համեցեք, պարոն Հովակիմյան։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, եւ այսպես քվեարկության մասնակցության նախնական արդյունքներն եմ ներկայացնում։ Նախ ներկայացնեմ ըստ մարզերի։ Երևան քաղաքում քվեարկելու իրավունք ունեցող 849,488 ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 496,643 ընտրող կամ 58,46%։ Արագածոտնի մարզում 113,441 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 69,993 ընտրող, տոկոսային արտահայտմամբ 61,70%։ Արարատի մարզում 220,167 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 131,819 ընտրող, տոկոսային արտահայտությամբ 59,87%։ Արմավիրի մարզում 226,337 ընտրողներից, ընտրական ցուցակներում եղած մեր քաղաքացիներից քվեարկության մասնակցել են 126,302 ընտրողներ, տոկոսային արտահայտությամբ 55,80%։ Գեղարքունիքի մարզում 177,854 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկության մասնակցել են 97,144-ը, 54,60%։ Լոռու մարզում 213,301 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 124,983 ընտրողներ, տոկոսային արտահայտմամբ 58,59%։ Կոտայքի մարզում 240,528 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 148,302 ընտրող, 61,66%։ Շիրակի մարզում 207,820 ընտրողներից, քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել են 115,249 ընտրող, տոկոսային արտահայտմամբ 55,46%։ Սյունիքի մարզում 106,972 ընտրողներից, այսինքն քվեարկելի մասնակցություն իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել են 71,320 ընտրողներ, տոկոսային արտահայտմամբ 66,67%։ Վայոց ձորի մարզում 44,634 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 29,293 ընտրող, տոկոսային արտահայտմամբ 65,63%։ Եվ Տավուշի մարզում 103,434 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկել են 65,579, տոկոսային արտահայտմամբ 63,40%, այսինքն ընդամենը Հայաստանի Հանրապետության ընտրական իրավունք ունեցող 2,503,976 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 1,476,597 ընտրող։ Տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է 58,97%։ Իսկ այժմ ներկայացնեմ մեր խոշոր բնակավայրերում քվեարկության մասնակցության ցուցանիշը առանձին ըստ բնակավայրերի, եւ այսպես Երևանը ես արդեն ներկայացրեցի, Աշտարակ քաղաք, Աշտարակ 56,903 ընտրելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 34554 քաղաքացիներ, մասնակցության տոկոսը կազմել է 60.72%։ Ապարան։ Ապարանում 18241 ընտրական իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 12015-ը, տոկոսային արտահայտման 65.87%-ը ընտրողների մասնակցել է քվեարկությանը։ Թալինում 27336 քաղաքացի է իրավունք ունեցել քվեարկելու, քվեարկությանը մասնակցել են 17632 քաղաքացիներ, տոկոսային արտահայտման 64.50%։ Արարատ քաղաքում 30524 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 19020-ը, 62.31% տոկոսային արտահայտման մասնակցությամբ։ Արտաշատ քաղաքում 79978 ընտրական ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 46835 ընտրող, տոկոսային արտահայտմամբ 58.56։ Մասիսում 69494 ընտրական իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 40917 ընտրող, 58.88% մասնակցությամբ։ Վեդիում մեր ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների թիվը կազմել է 38555, որոնցից քվեարկությանը մասնակցել են 24132-ը, տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է 62.59%։ Արաքս համայնքում 19807 ընտրական իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 11109 ընտրողներ, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 56.09%։ Արմավիրում 47239 քաղաքացիներ են ունեցել ընտրական իրավունք, նրանցից քվեարկությանը մասնակցել են 27641 մեր քաղաքացիներ, տոկոսային արտահայտմամբ քվեարկությունը կազմել է 56.39%։ Բաղրամյանում 12654 քվեարկության իրավունք ունեցող մեր քաղաքացիներից մասնակցել են քվեարկությանը 7497 քաղաքացի, մասնակցությունը կազմել է 59.25%։ Մեծամորում 55590 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 31049, մասնակցությունը այստեղ տոկոսային արտահայտմամբ կազմել է 55.85։ Վաղարշապատում 69546 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 37973 մեր քաղաքացիներ, այստեղ քվեարկության մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 54.60%։ Փարաքարում 21250 ընտրելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 11906 մեր քաղաքացիներ, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 56.03%։ Գավառում 42919 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 21765 մեր քաղաքացիներ, տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է 50.71%։ Ճամբարակ 11486 ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկել են 7484-ը, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 65.16%։ Մարտունի 62129 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկել են 30642-ը, տոկոսային արտահայտմամբ 49.32% է կազմել մասնակցությունը։ Սևանում 32031 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկել են 19521-ը եւ տոկոսային արտահայտությամբ կազմել է մասնակցությունը 60.94%։ Վարդենիսում 29289 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկել են 17702-ը։ Մասնակցությունը կազմել է տոկոսային արտահայտման 60.44%։ Ալավերդի։ Ալավերդիում քվեարկելու իրավունք ունեցել են 30335 ընտրողներ, որոնցից քվեարկել են 18711-ը, մասնակցությունը կազմել է 61.68%։ Սպիտակ։ Սպիտակում քվեարկելու իրավունք ունեցել են մեր քաղաքացիներից 30218 ընտրողներ, որոնցից քվեարկել են 17249, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 57.08%։ Ստեփանավան։ Ստեփանավանում քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը կազմել է 13077, իսկ քվեարկությանը մասնակցել են 7567 քաղաքացիներ, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 57.86%։ Վանաձորում քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիների թիվը կազմել է 93791, որոնցից քվեարկությանը մասնակցել են 53933 մեր քաղաքացիներ, այստեղ մասնակցությունը կազմել է 57.50%։ Տաշիրում 19052 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից մասնակցել են 11113-ը, մասնակցությունը տոկոսային արտահայտմամբ կազմել է 58.33%։ Աբովյանում 65878 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից ընտրությանին մասնակցել են 39881-ը, մասնակցությունը կազմել է տոկոսային արտահայտման 60.54։ Հրազդանում 48041 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 29737-ը, մասնակցությունը կազմել է 69.90%։ Նաիրի 30408 ընտրելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 18524-ը, մասնակցությունը կազմել է 60.92%։ Նոր Հաճնում 24750 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 15406 ընտրողներ, տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է 62.25%։ Չարենցավանում 28275 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել են 17346 քաղաքացիներ, տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է այստեղ 61.35%։ Ախուրյանում 31566 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկել են 18512-ը, մասնակցությունը կազմել է 58.65%։ Անի 15958 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկել են 9602 քաղաքացիներ, մասնակցությունը կազմել է 60.17%։ Արթիկ համայնքում քվեարկելու իրավունք են ունեցել 37111 ընտրողներ, որոնցից քվեարկությանը մասնակցել են 22855-ը կամ 61.59%։ Գյումրիում 108313 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել են 56445 ընտրող, մասնակցությունը կազմել է 52.11%։ Գորիսում 22857 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 14489 ընտրողներ, մասնակցությունը կազմել է 63,39%, Կապանում 33981 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել են 23166 մեր քաղաքացիներ, տոկոսային արտահայտությամբ մասնակցություն կազմել է 68,17%։ Սիսիանում քվեարկությանը մասնակցել են, ավելի ճիշտ, քվեարկության իրավունք ունեցել են 24808 ընտրողներ, մասնակցել են 16295 մեր քաղաքացիներ եւ տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը կազմել է 65,68%։ Եղեգնաձորում 14931 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկել են 8911 մեր քաղաքացիներ, քվեարկության տոկոսային արտահայտությունը կազմել է 59,68%։ Բերդ 23868 քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիներից քվեարկել են 14529, իսկ տոկոսային արտահայտմամբ դա կազմել է 60,87%։ Դիլիջան։ Դիլիջանում քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիների թիվը կազմել է 19449, նրանցից քվեարկել են 11654-ը, տոկոսային արտահայտմամբ մասնակցությունը Դիլիջանում կազմել է 59,92%։ Իջևանում քվեարկելու իրավունք ունեցել են 35096 ընտրողներ, նրանցից քվեարկությանը մասնակցել են 23385 քաղաքացիներ, տոկոսային արտահայտմամբ Իջևանում մասնակցությունը կազմել է 66,63%։ Նոյեմբերյանում քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիների թիվը կազմել է 25021, քվեարկությանը մասնակցել են 16011-ը, տոկոսային արտահայտմամբ քվեարկության մասնակցության արտահայտությունը եղել է 63,99%։ Հարգելի հայրենակիցներ, այս սա ամբողջական ցանկն էր, որը ես ցանկանում էի ներկայացնել, ըստ էության կրկին անգամ հիշեցնեմ, որ ամբողջ հանրապետության կտրվածքով քվեարկելու իրավունք ունեցող մեր քաղաքացիների թիվը կազմել է 2 503 976, որոնցից քվեարկությանը մասնակցել են 1 476 597 քաղաքացիներ, 58,97% է կազմել մասնակցությունը, եւ շեշտեմ, որ սա նախնական տվյալներն է, որովհետեւ ըստ էության ժամը 8-ի դրությամբ մեր 3 տեղամասերում դեռ ներսում եղել են ընտրողներ, դրանք պիտի ասենք, որ մեր զինվորականներն են եղել, որոնք որ չեն հասցրել մինչև 20:00 քվեարկել եւ նրանք շարունակել են 20:00-ից հետո, ինչպես նախատեսում է ընտրական օրենսգիրքը, այսինքն տեղամասում գտնվողները պիտի քվեարկեն, դուրս գան, նոր քվեարկությունը կհամարվի ավարտած։ Ես ուղղակի երբ որ գալիս էի, արդեն ամփոփվում էր, բայց քանի որ 21:00-ին ընտրական օրենսգրքի պահանջն է, որ 21:00-ին քվեարկության մասնակցության նախնական արդյունքները հրապարակվեն, այդ իսկ պատճառով այդ 3 կամ 2 տեղամասերի արդյունքները, քվեարկության մասնակցության տվյալները հնարավոր է, որ այստեղ ամբողջությամբ արտացոլված չլինեն։